Զախարովայի պնդումին, որ անժամկետ են ռուս սահմանապահները Հայաստանի տարածքում, այդ Իրանի եւ Թուրքիայի սահմաններին։ Ենթադրվում է, որ դեռ այստեղ աշխատանքները Դե Զախարովան, այն որ կարա սև սպիտակի վրա գրած այլ կերպ կարդա, ակնհայտ է, պայմանագրում հստակ նշված է, որ այն պահից, երբ որ Հայաստանի ինքնուրույն կկարողանա ապահովել հայ-թուրքական եւ իրանական սահմանների անվտանգությունը, ընդ որում անվտանգություն ասելու նկատի ունեն սահմանախախտներից, հա, ոչ թե ներխուժումներից, ներխուժումներից բանակն է ապահովում, որ չլինի ներխուժումներ, այն պահից Հայաստանը ինքն է իրականացնելու, դա գրված է պայմանագրում, սևոր սպիտակի վրա, բայց ես ավելին ասեմ, մենք կարող ենք շատ լուրջ մեղադրանքներ ներկայացնել հիմա Ռուսաստանին, որը որ մաքսանենգությունն է թույլ տալիս մեր սահմանների վրա, դա հայտնի փաստ է, որ ռուս այդ պոստերը եւ այլն մաքսանենգությամբ որջ են դարել հայ-թուրքական սահմանին հատկապես։ Առևտուր են անում Հայաստանի եւ Թուրքիայի ձեռներեսները, սիգարետից սկսած, որը համեզ ձեռ է տալիս, որ մաքսանենք սիգարետ, ուրեմն արտահանվեն, ծխախոտ արտահանվի Թուրքիա, բայց նաեւ Թուրքիայից անմաքս ապրանքներ է գալիս Հայաստան, որը որ հարվածում է մեր տնտեսական, ուրեմն անկախությանը եւ մեր տնտեսվարողներին մրցունակության տեսակետից, այսինքն մի բան է, երբ որ մաքսվում է ապրանքը եւ ինքը թանկ է ավելի վաճառվում եւ մեր ապրանքները մրցունակ են դառնում նրա հանդեպ, մի բան է, որ առանց մաքսվելու է բերում, արանքում ռուս սահմանապահների հետ բաներն են, վերխուշկան է շահում, իսկ ռուսները կոռուպցիայի մեջ խեղդված են, ոնց որ Ռուսաստանում տենց էլ մեր սահմաններին նրանց չի կարելի թույլ տալ այդպեսի կարևորագույն օղակներ պաշտպանելու, որտեղ նրանք չեն պաշտպանել, նրանք այդտեղ էլ փող են աշխատելու, ոնց որ նույնիսկ իրանք ուկրաինական պատերազմում իրանք իրանց բանակի վրա փող են աշխատում փոխանակազորացնել, ինչի մասն է խոսքը։ Զախարովայի այդ հիշեցումը Ալեն Սիմոնյանի հայտարարության ի պատասխան էր արվել, Ալեն Սիմոնյանը ասել էր, մենք այդտեղ մտածելու բան ունենք այդ սահմանների, սահմաններում ռուս սահմանապահների, դուք կարծում եք, որ Հայաստանը ինչ-որ գործողություն կանի, թե պարզապես վախեցնում է, սպառնում է։ Ես վստահ եմ, որ անելու է վախը։ Շահարկում է։ Վախը ուշանելու, որտեղ մենք վիզաների ազատականացումը, որ սկսել ենք, ավարտին չենք կարողանա հասցնել, քանի դեռ մեր սահմաններին կանգնած են ռուս մաքսանենգություն կազմակերպող ռուս, ուրեմն, օֆիցերները, բան, սպաները եւ ֆեյսբեշնիկները։ Դա աբսուրդ է, իհարկե ոչ մեկ չի համաձայնի դրան։ Այսինքն դուք այդ վիզաների ազատականացումը կապում եք նաև ՀԱՊԿ-ի հետ, երևի թե ոչ միայն։ Թե չէ, ՀԱՊԿ-ը մի կողմ։ Սահմանի, ՀԱՊԿ-ը մի կողմ, սահմանը։ ՀԱՊԿ-ը բաց խանգարելու է։ Սահմանի հարցը ՀԱՊԿ-ով չի կարգավորվում։ Չի կարգավորվում։ ՀԱՊԿ-ի հետ ծառայել է հարաբերությունները եւ արևմտյան բոլոր երկրները հիմա որ մատակարում են զենքերը Հայաստան, նշանակում է համարում են, որ չկա այդ հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ Հայաստանի, թե չէ չեն տա այդ զենքերը բնականաբար։ Չէ, խոսքը գնում է կոնկրետ հենց ռուս զինվորականների ներկայությամբ։ Ռուս զինվորականի, այ հայ հայ թուրքական եւ հայ իրանական սահմաններին, այդ ռուս զինվորականներին այդտեղից ճամփելու գործընթացին։ Դա, այո, կոմպոնենտներից մեկն է լիբերալիզացիան հաջողությամբ ավարտի հասցնելու, որքան քաղաքական կամքը շուտ լինի Հայաստանի իշխանությունները եւ այդ շուտ ճամփեն, այնքան այդ մի կոմպոնենտը ավելի շուտ կլուծվի եւ երբ որ ասում են 3-4 տարի կարող է տևի, ես ասում եմ մի տարում էլ կարելի է, ես վաղուց եմ դա ասել, որ քաղաքական կամք ունենալ դեպքում ամեն ինչ որ դրված է սեղանին եվրոպացիների կողմից, սկսած այդ ուրեմն կեսաչափական անձնագրերի արագ տպագրությունը, որի ի դեպ արդեն մրցույթը, որքան ես գիտեմ, արված է եւ արդեն հաղթող ընկերություն կա, որ պետք է սկսի տպագրությունը եւ այնտեղ շատ տարիների տպագրություն չի հաստատել, եւ օրենսդրության համապատասխանեցում այս այդում իրավահավասարության մասին օրենքը, որ բոլոր մեր քաղաքացիների իրավունքները այդում տարբեր փոքրամասնությունների պատկանող հարգվի, եւ այդ բոլոր կետերը հենց որ կատարվում է, նաեւ այդ սահմաններից ռուսների ճամփելու հարցը լուծվում է եւ վիզաների ազատականություն ընդունվում է, եւ հայ քաղաքացիները Հայաստանի, ոնց որ վրացիները, ուկրաինացիները, մոլդովացիները ազատ ելումուտ են անում Եվրոպա, առանց այդ երկար հերթերի տարբեր դեսպանատներում շատերը չեն էլ ստանում, իսկ հերթ են կանգնում, չեն ստանում։ Այսինքն այդ տրամաբանության մեջ եւս կարելի է դիտարկել ռուս փոխարտգործնախարարի եւ Էլի Քլչի վերադառնանք էլի տեղ, այսինքն նորից նայենք հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման արգելակում, կարելի ասել, արգելակվում է, որպեսի էլի կապենք սահմանապահների ներկայության հետ, այսինքն Հայաստանը պետք է մշտապես վտանգ լինի Հայաստանի համար այդ սահմանի բաց լինելը, Զախարովան համարյա թե բաց տեքստով դա ասաց։ Ամ տեսեք, այդ սահմանները բաց չեն լինելու, հայ նրանք համարում են, եթե իրենք դուրս են եկել, ուրեմն բաց է հայ սահմանապահը իրենց համար, դե իրենք իրենց համարելով չի։ Իդեպ դա Թուրքիայի շահերից էլ է բխում, ռուսական գործերն նվազումը տարածաշրջանում Թուրքիայի շահերից բխում է, այն իմաստով, որ Ռուսաստան միշտ անկանխատեսելի է, ինքը միշտ վտանգ է տեսել Ռուսաստան, նաև շահերի բախումներ կա, այսինքն ինքը էներգակիրների հարցում
շահագրգռված է այդ արևելք արևմուտք էներգիակիրների հոսքով, Թուրքիան շահագրգռված է, Հայաստանը շահագրգռված է, որ իր տարածքով լինի, եւ Ռուսաստանը շահագրգռված է հակառակը, որովհետեւ անթադ պատերազմներ լինեն, մարտական գործողություններ, էսկալացիաներ, որ ոչ մի բանը չկառուցվի, որ հույսը բոլորը դնեն Ռուսաստանում ասնող ուրեմն գազի եւ նավթի խողովակների վրա։ Տեսեք հիմա ինչա պայմանավորում Ադրբեջանի հետ։ Ասում է՝ «Բերքո անունը դնենք, քո գազն են վաճառում Եվրոպային»։ Այս մեր գազատարները, որ դատարկ են մնում, որտեղ եվրոպացիները չեն ուզում մեր գազը առնել այն ծավալներով, որ մենք կարող ենք մատակա արել։ Անունը դնենք ադրբեջանական, տենց մեր գազը էլի ծախեն, քեզ էլ փայ կտանք։ Այդ է պայմանավորվածության իմաստը։ Այսինքն ինքը, եթե Եվրոպան ստիպված լինի, այլ ճանապարհներ չունենա, ամեն ինչ փակ լինի, կարող է ինչ-որտեղ, ինչ-որ աչք փակի որոշ բաների վրա, ասի լավ, եթե ադրբեջանական գազը տվեք առնենք, հա, եւ հանկարծ ադրբեջանի հանքերը կրկնակի երակի սկսեն գազ արտադրել, որի հնարավորությունը չունեն ուղղակի տեխնիկապես։ Վերջին հարցս հետեւյալն է, այդ Եվրահանձնաժողովի փոխնախագահը նա հիշեցրեց, որ մի քանի ամիս առաջ այստեղ էր իր գործընկերը, եւս Եվրահանձնաժողովի մեկ այլ փոխնախագահ, եւ նա ասում է, սա ինչ-որ մի բան ցույց է տալիս, ասում է, այսպեսի կարճ ժամանակահատվածում նույն երկիր, եթե երկուսով մենք գնում ենք, դա ինչ-որ բան է ցույց տալիս, ինչ է դա ցույց տալիս, դա մի ուղղությունն եմ վերցնում, եւ երկրորդը, գուցե տարբեր հարցեր են, պարզապես ժամանակն է սպառվում, եւ երկրորդը Բլինկենի հետ է Փաշինյանը զրուցել, այսինքն Բլինկենը այնուամենայնիվ մշտական կարելի ասել կապի մեջ է Փաշինյանի հետ։ Եկեք մի հատ փորձենք տեսնենք Օվերչուկ Փաշինյան բանակցություններ, Եվրահանձնաժողովի փոխնախագահների այսպիսի ակտիվություն եւ Բլինկենի հետ հեռախոսազրույց։ Տեսանելի է, որ գործընթացներ արագանում են եւ դրանք ուղիղ կապ ունեն առաջիկա ընտրությունների հետ, մի հատկապես Միացյալ Նահանգներում, մասամբ նաեւ Վրաստանում։ Եվ իհարկե կապ ունեն ռուս-ուկրաինական պատերազմի, եթե ֆրոնտում իրավիճակի հետ, որտեղ Ռուսաստանը այսպես թակարդն է անցել, չգիտի ինչ անի։ Բյուջե է նախապատրաստում մյուս տարվա, որտեղ ռազմական ծախսեր նախատեսված չեն, պատերազմական ծախսեր, հա, այսինքն ինքը հույս ունի, որ միջև այդ պատերազմը ավարտելու, բայց հույսը ինչով է պայմանավորված, որտեղ ճարճ չունի ուրիշ, որտեղ եթե մի տարի շարունակի, բանկրոտ կլինի պետությունը, հա, կոլապսի կենթարկվի։ Միացյալ Նահանգներում ընտրությունների վրա իրենք ուզում են ազդեն տարբեր գործիքակազմով, հա, այդ թվում տարածաշրջանը արևմուտքի տակից փախցնելու, տանելու եւ դա որպես Միացյալ Նահանգների արտաքին դիվանագիտության պարտություն ներկայացնելու Տրամփի կողմից, դա լավ գործիք կլինի, հա։ Եվ պատահական չի, որ նույնը արևմուտքը հիմա փորձում է թույլ չտալ դա, եւ էներգետիկ ծրագրերը հաստատելու ճանապարհով ուզում է բարձրացնել նաեւ իր ռեյտինգը, եւ դա միայն Եվրոպայում պետք չի բառացիորեն որպես սպառող, այլ նաեւ Միացյալ Նահանգներին պետք է որպես նման կարևորագույն ծրագիր հաջողած երկիր։ Եվ ինքնը, չէ, Օբրայանն է գալիս այդ բանակցում Բաքվի հետ, ոչ թե եվրոպական չինովնիկները։ Դրա համար այս այցելությունները, այդ թվում թուրքական ակտիվությունը, որը իմ կարծիքով եւս ճնշման է ենթարկվում արևմուտքի կողմից, որ գնա այդ Ալիևի ռամսերը քաշի, որ այս հարցը լուծենք, հա, Ռուսաստանի ակտիվությունը, որ որևէ կերպ թույլ չտա խաղաղության պայմանագիր Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, որը կբացի ճանապարհը բոլոր այս պրոյեկտների համար, հասկանալի չէ, որ թե խաղաղության պայմանագիրը լինի, նույնիսկ այն 13 համաձայնեցված կետերով միայն եթե լինի, արդեն էլ պատճառ չի լինելու արգելափակել այդ էներգետիկ ծրագրերը։ Ամերիկացիները ասելու են, դու ստորագրեցիր, ապրես, մի հատ էլ բան կանենք, թփթփացնեն ուսին, կասեն դա հիմա դավայ, այդ էներգետիկ ծրագրերը Ռուսաստանի շրջանցող, Հայաստանով անցնող, այդ թվում տրանսպորտային նաև ծրագրերը, միայն էներգետիկը չէ, հա, եւ դա Ռուսաստանի համար հսկայական հարված է լինելու, դրա համար հիմա ոտավորվել է, նա արագացնում է, ճնշում է, որ պիսի դա թույլ չտա, արևմուտքը արագացնում է, ճնշում է, որ այդ արագացվի լինի։ Մեր շահերը համակտում են արևմուտքի շահերի հետ, դեպ դրա համար մենք ամենից պետք է նպաստենք, որ արևմուտքը այս հարցում հաջողի։ Եթե Իրանի շահերն են համակնում այստեղ, չկան տարօրինակի արևմուտքի շահերը համակնում են, բացի մի պահից Իրանը ընդհանրապես չի ուզում, որ ճանապարհներ լինեն, Իրանն էլ չի ուզում շրջանցող ճանապարհներ, եւ երբ որ Իրանը ասում է, ես թույլ չեմ տա, որ Հայաստանի ինքնիշխանությունից դուրս ինչ-որ ճանապարհ լինի, ենթատեքստում պետք է հասկանալ, ես ցանկություն չէի ուզենա, որ ընդհանրապես ճանապարհները լինի, որովհետև հենա կա էլի ճանապարհ, ադրբեջանցիները մեզ մաքսը մուծում են, բավականին թանկ, կրկնակի թանկ, քանց Հայաստանով անցնելու դեպքում կմուծեն, հենա թող գնան օգտագործան էլ Նախճեվան գնա։ Դե հիմա ձեր ստորագրահավաքն էլ, եթե 50,000 դուք հավաքեք եւ ներկայացնեք, որպեսի հարցը եվրոինտեգրման հարցը, եվրոինտեգրման ուղված հանրակրի հարցը քննարկվի ազգային ժողովում, երևի թե մենք կտեսնենք, թե ինչպես է տրամադրված իշխանությունները, այո, այդ արձագանքից, թե ինչպես ազգային ժողովը կընդունի այդ 50,000-ը, եւ դուք ստիպված եք լինելու արդյոք, եթե չանցնի, 300,000 հիմա էլ հավաքեք։
Հիմա դա ինդիկատոր կարող է լինել, թե ոչ։ Իշխանությունները կենտրական դրական հանձնաժողովը 2 ամիս ժամկետը որ տվեց, չնայած ունենք 2 տարբեր ժամկետներ է նշվում տարբեր տեղերում, 45 օր եւ 2 ամիս, հա։ Մաքսիմալը տրվեց, ասեն որ բոլ ժամանակ ձեզ հանգիստ հավաքեք ձեր ստորագրությունները, հա։ Բայց իրականում այդ դեպքում արդեն Միացյալ Նահանգներում ընտրություններն են անցնում։ Նոյեմբերի 14-ին արդեն պարզ կլինի, թե ով է ընտրվել Միացյալ Նահանգներում նախագահ, եւ իշխանությունների համար ավելի հեշտ կլինի կողմնորոշվել, ինչ անել ազգային ժողովում անցկացնել, թե չէ։ Մենք ուղղակի, բայց մենք չենք կապում Միացյալ Նահանգներում ընտրությունների հետ, որտեղ մեր կարծիքով ամեն դեպքում դա պետք է արվի։ Ամեն դեպքում այդ հրճակումը պետք է լինի եւ այդ օրենքը պետք է ընդունվի։ Մանավանդ այդ օրենքը չի ասում հենց հաջորդ օրը դիմի Եվրոմիության անդամության, ասում է գործընթաց սկսվի, բայց պաշտոնապես քո նպատակը դիր արդեն, որ քո նպատակը Եվրոմիության անդամությունն է, որ դու նաեւ էտրանով միանգամից դառնում ես կոնստրուկտիվ, խաղաղ, ասեր, ընտանիքի անդամ։